մեր երազանքները, մեր նպատակները, մեզ հեռուները չեն կարողանում հասցնել, որովհետև մենք մեր հաշվարկների մեջ ուղղակի սխալվում ենք, որովհետև այս կյանքը հեքիաթ չի, որ լավ ավարտ ունենա։ Հիասթափությունը այն ժամանակա թակում բոլոր դռները, երբ մտածում ես, որ շատ քիչ ա մնացել, որ հասնես երջանկության սահմանին, ընդամենը մի քանի քայլ ու ամեն ինչ կմնա հետևում։ Մենք ինչ կարդում ենք գրքերում, ինչ նայում ենք էկրանների ծայնքում, այդ ամեն ինչ ընդհանրապես կապ չունի այս կյանքի հետ։ Այս էկրաններից մեզ խաբում են, մենք էլ ենք խաբում, մենք խաբում ենք ամեն օր, մենք մեզ էլ ենք խաբում, ու խաբում ենք այն մարդկանց, ովքեր մեզ ամեն օր հետևում են։